Հետև սա նույն լվացքատան դրամաբանության մեջ է, ընդհանրապես Նիկոլի վախերը ուրեմն սուբլիմացվում են տարբեր արցախյան եւ հայաստանյան ներկա եւ նախկին տարբեր պաշտոնյաների լվացքով, որի նպատակը, որոնց նպատակը մեկն է փորձել 44-օրյա պատերազմից մինչ օրս այս աղետի ողջ պատասխանատվությունից մաքրել Նիկոլ Փաշինյանին, նման ուրեմն կերպ իրեն պահեց Օնիկ Գասպարյանը, նման կերպ են իրենց պահել բազմաթիվ նախկին պաշտոնյաներ, ովքեր կամ փորձել են մաքրել Նիկոլ Փաշինյանին, հա, Նիկոլ Փաշինյանի համար ռախշայի դերակատարություն են ստանձնել, հա, թուրքական ռախշայի կամ պարսկական ռախշայի դերակատարություն են ստանձնել, կամ իրենց լռությամբ են նրանք ըստ էության սատարում Նիկոլ Փաշինյանին, Դավիթ Տոնոյանի ամոթալի ուրեմն մոնոլոգը երկու օր ազգային ժողովի քննիչ հանձնաժողովում այդ լվացքատան հերթական սերիաներ ին տեղեկությամբ, այդ մասին նաև պաշտոնապես հայտարարվեց առաջիկայում, այդ հանձնաժողովում կլինի Ջալալ Հարությունյանը, որը լվացքի իր բաժինը կկատարի փորձելով մաքրել Նիկոլին, եւ այդ սերիայի դրամաբանության մեջ էր Արցախի Արայիկի, նույն ինքը Նիկոլի Արայիկի հարցազրույցը։ Ես չեմ ցանկանում, որ մենք շատ հանգամանալից անդրադառնանք այդ հարցազրույցին, որտեղ այդտեղ ըստ էության ոչինչ չկար, բացի ամբողջ այն ենթատեքստը, տողատակերի ամբողջ ուրեմն նպատակը Նիկոլ Փաշինյանին օտարելն էր տեղի ունեցած դավաճանությունից, տեղի ունեցած պետականադավությունից, տեղի ունեցած մարդասպանությունից, տեղի ունեցած Արցախի հանձնումից եւ Հայաստանի սուվերենության այս կոտորակումից, որը հիմա տեղի է ունենում ըստ էության այդ սողացող դավաճանությունը պատերազմով սկսել է եւ առ այս պահը չի ավարտվում, որովհետեւ ամեն օր մենք ականատես ենք լինում սողացող դավաճանության, սողացող հանձման, սողացող հայրենազրկման, սողացող պետականության կորստի հերթական արարին եւ հերթական փուլին, այնպես որ եկեք շատ լուրջ չվերաբերենք Արայիկ Հարությունյանի հարցազրույցին։ Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի աշխատողն է, չնայած դե յուրը ըստ Արցախի համանադրության այդպես չի պիտի լիներ, Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի կամակատարն է, ինչպես Նիկոլ Փաշինյանի կամովին կամակատարություն են ստանձնել բազմաթիվ զինվորականներ, որոնց խոսքը կարող էր էական բեկում մտցնել 44-օրյա պատերազմից հետո այս ընթացքում, բայց որոնք լռում են պայմանավորված Նիկոլ Փաշինյանի հետ։ Սա Նիկոլ Փաշինյանի, ես անգամ չեմ զարմանա, եթե պարզվի, որ հարցազրույցի բոլոր հարցերը գրվել են Նիկոլ Փաշինյանի աշխատակազմում եւ փոխանցվել են Արցախի հանրային հեռուստաընկերություն։ Տիկին Զորաբյան, եթե տողատակերով նա փորձում էր մակրազարդել Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականություն մանավանդ պատերազմի տարիներին, ապա նա ուղիղ համատեքստով հավասարության նշան է դնում Բաքվի եւ հայաստանյան որոշ ընդդիմադիր ուժերի միջեւ։ Ես մեջ բերեմ նրա խոսքը, Բաքուն մեզ մեղադրում է, որ ժողովուրդ ունի այլ կարծիք, մենք խանգարում ենք, իսկ Հայաստանում էլ կան քաղաքական ուժեր, որոնք փորձում են մեզ մեղադրել Ադրբեջանի քաղաքականություն իրականացնելու մեջ։ Մեզ համար երկուսի նպատակն էլ նույնն է՝ քանդել Արցախի իշխանություններին, քանդել այն ինստիտուտները, որ կան Արցախում։ Գիտեք, շատ պարզ է, Նիկոլ Փաշինյան, Արայիկ Հարությունյան, ես իրենց նույն մարդն եմ համարում, որովհետև դրանք նույն գաղափարախոսության, նույն ծրագրի, նույն ճանապարհային քարտեզի կրողն են, որի աղետալի հետևանքները մենք այսօր տեսնում ենք Արցախում եւ տեսնում ենք Հայաստանում։ Եվ բնական է, որ գիտեք, երկու սուբյեկտ կար, որ միջև հիմա մեղադրում էր Հայաստանի ընդդիմությանը, դա թուրք-ադրբեջանական տանդեմն էր, դա Նիկոլն էր իր ուրեմն հայֆայով եւ իր փոքր էլեկտորատով, դրան գումարվեց նաեւ Արայիկ Հարությունյանը, այնպես որ քանի որ իրենք ինձ համար նույնական են եւ այնպես որ եթե ինչ-որ մարդիկ զարմացել են, վրդովվել են, տարակուսել են Արայիկ Հարությունյանի հարցազրույցից, ես ոչ զարմացած եմ, ոչ վրդովված եմ, ոչ շշմած եմ, ոչ տարակուսած եմ, ինձ համար բնական էր, որ Նիկոլ Փաշինյանին կծված attach file-ը, իսկ Արայիկ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի attach file-ն, attach, որ file-ին ասում է kids file-ը, հա, ինչ-որ
միտեղ բան ես ուղարկում, ասում ես, «Էս էլ kids file-ը, որտեղ ավելի մանրամասնած է նյութը բովանդակությանը»։ Արա եկա Նիկոլի kids attach file-ն է, այնպես որ ես զարմանում եմ իմ մարդկանց վրա, ովքեր զարմացել են, որ Արայիկ Հարությունյանը այդպիսի մտքեր է արտահայտել։ Արայիկ Հարությունյանը կարտահայտի այն, ինչ իր վզին կդնի Նիկոլ Փաշինյանը։ Եթե Նիկոլ Փաշինյանը հայտարարի, որ Արայիկ Հարությունյանը պիտի ուրեմն դինի ամենայն հայոց կաթողիկոսի Նիկոլ Փաշինյանին սրբադասելու համար, մեկ րոպե անգամ չկասկածեք, որ Արայիկ Հարությունյանը վազելով լեղապատար դա կանի։ Այնպես որ եկեք չզարմանանք ակնհայտ փաստերի վրա, եկեք փորձենք հասկանալ, ինչ անել Արցախում աղետը կասեցնելու համար, ինչ անել Հայաստանում աղետը կասեցնելու համար։